Դու շատ լավ գիտես, որ ես ինձ ապահովում զգում եմ այնտեղ, որտեղ դու ես։ Ինչ է մեր աղջիկ անունը։ Ես ընդհանրապես ուզում եմ, որ դու ինձ ասես, ինչ է հետդ կատարվում։ Ուզում եմ կողքիդ լինեմ։ Փախնում եմ, որ քեզ կկործնեմ։ Չեմ հասկանում, ինչքան կարելի է ամբողջ օրը նստած Հայկին է սպասում։ Չես հասկանում, որ դրանով ոչ մի բանի չես հասնելու։ Դու ինձ լուրջ չես վերաբերվում, հա՞։ Ասել էի մենակ կգաս։ Դու գիտես չէ, որ ես քեզ շատ եմ սիրում։ Հետ հաշվարկ, այսօր, Armenia TV-ի եթերում։